Քո նոր բնակարանի եւ Porsche-ի բանալիներն աջարաբեթում են, իսկ ակցիայի օրական 1 քարտը նվեր է բոլորին։ Աջարաբեթ.am Բարև ձեզ, մենք շարունակում ենք մեր աշխատանքը 24 TV ուղիղ եթերում։ Տաղավարում հյուրընկալել ենք պատմաբան հրապարակախոս Ռուբեն Վարդանյանին։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ հրավերժությունների համար։ Ես էլ եմ շնորհակալ։ Պարոն Վարդանյան, առաջիկայում հարակվել է տեղի ունենալու դուք որպես քաղաքացի, ոչ որպես պատմաբան կամ հրապարակախոս, ձեր դիրքորոշումը կասեք։ Հարակվեի երևույթի նկատմամբ շատ դրական դիրքորոշում ունեմ, բայց այն ձևի եւ բովանդակության, որով այս հարակվեն իրականացվում է, շատ բացասական, ընդգծված բացասական։ Այսինքն դիրքորոշում եմ, ասեմ, առաջին հերթին ինձ այստեղ քաղաքական գործընթացը, որի հիման վրա հարակվեի պահանջը, այսինքն հարակվեն առաջացավ, ինձ համար դա երկրորդական նշանակություն, որտեղ խոսքը գնում է պետության գլխավոր փաստաթղթի մասին, համալրության մասին, որը կարգավորում է պետության կյանքը։ Եվ հարցը նրանում է կայանում, որ մեկ կետի շուրջ կատարել հանրաքվեն, դրան տալով քաղաքական բովանդակություն, նորից սրելով ներհասարակական հարաբերությունները, երկիրը վերելով լարվածության մեջ, նմսնելով քարոզ արշավի մեջ, ես դա ճիշտ չեմ գտնում։ Սա ինձ համար անձամբ ընդունելի կլիներ, եթե խոսքը գնար ամբողջ համաձայնական փաստաթղթի փոփոխության մասին։ Անձամբ ես որպես քաղաքացի, ինչպես դուք նշեցիք, չեմ ընդունում խորհրդարանական համակարգը Հայաստանի համար։ Եվ եթե աշխարհում էլ տեսնենք պարլամենտական համակարգները, իրենք ճգնաժամածին են։ Նույնիսկ այնպիսի երկրներում, որոնք ունեն բարձր քաղաքական մշակույթ, Գերմանիան, Ճապոնիան, նույն Իսրայելը, Բելգիան, զարգացած երկրների մասին է խոսքը, Իտալիան, իրենք ունենում շպերման են, գտնվում են համազգական ճգնաժամների մեջ։ Ավելի կայուն են այս առումով այն պետությունները, որոնք գտնվում են նախագահական համակարգում. Ֆրանսիան, Ամերիկան, Ռուսաստանը, Թուրքիան, Բրազիլիան, Արգենտինան եւ այս անկը կարելի է շարունակել։ Այնպես որպես քաղաքացի ես կողմ եմ կիսանախագահական համակարգին, որը մենք ունեցել ենք 95 թվականի արդյունքում եւ որի շնորհիվ հաղթահարվել են բավականին լուրջ ներքաղաքական ճգնաժամներ կամ լիարժեք նախագահական համակարգին, որտեղ իմ կարծիքով պատերազմական երկրի համար պարլամենտական համակարգը համապատասխան չէ, հատկապես այն երկրի համար, ինչպիսին է Հայաստանը այս պահին, որի քաղաքական մշակույթը առավել ևս կուսակցական մշակույթը զարգացած չի, գտնվում է իր զարգացման փուլի մեջ։ Սա այս առումով, ինչ վերաբերում է հանրաքվեի հետ կապված, որը հստակ է, որ կատարվում է համահանրական դատարանի այս անձնակազմից ազատվելու համար, ապա ես կարծում եմ, որ դա պետք է լուծվեր պարլամենտում, որովհետև այս խորհրդարանը անվիճելի ընտրությունների արդյունքում ստացել է, այս խորհրդարանում իշխող կուսակցությունը անվիճելի ընտրությունների արդյունքում ստացել է բացարձակ մեծամասնություն։ Բայց ինքը ուղիղ ժողովրդավարության ճանապարհն է ընթանում, ընտրում, որը ավելի այո, այդպես դեմոկրատական բան, հա, ըստ իրենց ասվածի դա հասկանալի է, բայց իսկ եթե ես ձեզ հարցը տամ, այսպես բանի կտրվածքով հարց ու պատասխան, իսկ եթե ազգային ժողովը այդ հարցը լուծեր այդ մեկ կետի քվեարկությամբ, դա ժողովրդավար չէր լինելու։ Չէ՞ որ այս աշխարհային ժողովը բավականին քննադատելու են, որ մեծամասնությունը իր հայացողությամբ խնդիր ունի։ Բայց մեծամասնությունը հենց ընտրված է նրա համար, օրենս դիմարմինը, որպեսզի գործադիրի հետ աշխատի եւ ինչքան հնարավոր է հասարակությունը ժողովրդին այս ցնցումներից հեռու պահի, երկրի տնտեսությունը, չէ՞ որ ամեն մի ընտրություն հանրաքվե քարոզ արշավ, ինքը տնտեսության համար բեռ է, պետության համար բեռ է, հասարակության համար լարվածություն է։ Եթե Արդեն ի՞նչն է լարվածությունը, տեսեք, վարչապետն էլ իր վերջին հարցազրույցում անդրադարձել էր այդ լարվածությանը։ Ինչպես է ստացվել, որ ընտրություն լարվածություն միանց հետ հավասարվել են։ Վարչապետի բացատրությունն այն էր, որ ժամանակին, երբ որ ընտրությունները ինտեղի ունենում, դրանից հետո, երբ որ մարդիկ համաձայն չէին ընտրությունների արդյունքների հետ, դրան հաջորդում էին ցույցերը, բողոքները եւ այլն, դրանով պայմանավորված մի գուցե հասարակությունը լարվում էր, մի գուցե ցնցումների մեջ էր ընկնում։ Բայց հիմա, երբ որ չկա ընտրությունները կեղծելու որևէ օրակարգ, չկա նույնիսկ ցանկություն, ինչպես իրենք են ասում, հետևաբար ի՞նչ լարվածության մասին է խոսքը։ Իսկ ինչ վերաբերում է հանրային միջոցները ծախսել եւ անել հանրաքվե, հանրաքվեի ինստիտուտը ամրագրված է մեր սահմանադրությամբ եւ ինչու ոչ, գուցե ոչ միայն այս հարցով, այլև շատ այլ հարցերով մարդիկ կառավարությունը պետք է դիմի ժողովրդին ու միջոցների հաշվին նաեւ։ Շատ բարի, շատ բարի։ Բոլորը ճիշտ եք ասում եւ վարչապետի պատասխանն էլ իր մեջ սխալ չունի, ուղղակի այն շատ մակ
ակերեսային է։ Առաջին հերթին վարչապետ Փաշինյանը պետք է ընդունի, որ ինքը այս հարցը կարող է լուծել 2018 թվականի մայիսին, հունիսին, հուլիսին, մոտակա ամիսներին։ Չի լուծել հիմա, այսինքն չլուծել է։ Այսինքն իր քաղաքական իշխանավարման սխալի պատճառով հասարակությունը գնում է այսօր քաղաքացիները ընտրական իրավունք ունեցող գնում են հանրաքվեի։ Ինչ է նշանակում հանրաքվե։ Դա նշանակում է քարոշչություն, դա նշանակում է բանավեճ, դա նշանակում է մտքերի բախում, սա արդեն ինքնին մենք սովորական ռեժիմից տեղափոխվում ենք էսկալացիոն առումով ավելի լարված ռեժիմ։ Ես լարված չեմ ասում, վտանգավոր, վատ, բացասական։ Սա մեկ։ Երկրորդը նույն այդ ֆինանսները Հայաստանը այդ շռայլություններ իրեն թույլ տալու իրավունք չունի։ Ինչու՞ համար տրամադրել ընտրություններին, եթե դա կարող է ծախսվել համապատասխանաբար այլ հարցերի լուծման համար։ Եվ երկրորդը, ինչ ենք ստանում մենք այս հանրաքվեով, բացի այդ կետի փոփոխության արդյունքում, որ կազատվենք սահմանադրական դատարանի նախագահ Թովմասյանից հավանաբար եւ այդ գործող ղեկավարությունից։ Սա մեր քաղաքական մշակույթի ստանում ենք այն, որ սահմանադրությունը, որը հիմա գործում է, համապատասխանում է իրականությանը, եւ ի վերջո սահմանադրական դատարանը ձևավորվում է այնպես, ինչպես ամրագրված է այս սահմանադրությամբ։ Այս պահի դրությամբ այդ սահմանադրական դատարանը այդ կերպ ձևավորված չէ։ Այսինքն, ըստ ձեր ասացի, որ ես ընդունում եմ, մենք ստանում ենք տեխնիկական արդյունք։ Պետությունը, քաղաքական մշակույթը, որի մասին մենք նոր խոսում ենք, իրավական համակարգը, որևէ զարգացում, էվոլյուցիա, այս քայլով չեն ապրում, չեն ստանում, առաջընթաց չի սա։ Ինքը տեխնիկապես իր բարենորոգումն է ստանում, որը շատ վիճահարույց, որտեվ կան ուժեր, որոնք նույնիսկ համարում են, որ սա հակասահմանադրական հանրաքվ է, որ սա անօրինական հանրաքվ է, եւ այլն, կարծիքների տարբերություն կա։ Ես որևէ մեկին չեմ ասում, որ ինձ համար ընդունելի է կամ ընդունելի չէ, բայց որպեսի զարգացման առումով արդյունք մենք տեսնենք, սա ի՞նչ է։ Ավելի լավ սահմանադրություն ենք ստանում։ Չէ, ճանապարհ ենք բացելու դատաիրավական բարեփոխումների համար իշխանությունը ասում է։ Դատաիրավական բարեփոխումները իշխանությունը կարող է կազմակերպել, եւ դրա փաստերը կան պատմության մեջ ժամանակակից քաղաքականությունը առանց այսպիսի քայլի։ Ես մենք խնդիրը գիտեք ինչի մեջ ենք, մենք գնում ենք համազգային համաժողովրդական մի քայլի ընդհանրը մեկ կետի հարցը լուծելու համար, որը կարող էր անել ազգային ժողովը եւ դրանից բխեր իրենց պատկերացրած դատաիրավական համակարգի բարեփոխումները։ Եվ նույն այդ անցումային արդարը, որի մասին այդքան 18-ից խոսում եմ, տեղ չի հասնում։ Այս պահին Փաշինյանը խնդրում է եւ սպասում է քաղաքացիների 650,000 ԱՅՈ, եւ ես ուզում եմ հասկանամ, որ բացի այդ շղարշային, ծխածածկույթային, մակերեսային բացատրություններից, որ սա ինչի համար է, մենք բուն իմաստով, բովանդակային առումով, ինչպիսի զարգացում, էվոլյուցիա ենք շնորհիվ ապրելու։ Ինչ ենք ստանալու մենք արդյունքում։ Եթե այդ բաները կարող էր արվել առանց բան, եւ երկրորդը գիտեք, որ ամեն մի ընտրություն, ներքաղաքական, համապետական, ինչքան էլ այս պահին երևացող ռիսկերը փոքր են, վտանգները չկան, չեզոքացնելու հնարավորություն մեծ, բայց ի վերջո ինքը բերում է մի արդյունք, երբ լինում հաղթողներ եւ պարտվողներ։ Եվ դրանից հետո process-ը սկսում է շարունակվել։ Իսկ մի մասը հայտնում են փակուղու, մտածում են այլ գործողությունների, այլ քայլերի դիմելու մասին, հավանաբար գուցե այլ ճանապարհներ են փնտրում։ Այսինքն այս process-ը ոչ ոք, եթե parliament-ում սա լուծվեր, ընդդիմախոսները մի գուցե ասեն, որ այ իրենք մեծամասն ինչ ուզում անում են, բայց ինքը լեգիտիմ է լինում, որովհետև parliament-ը այսօրվա ընտրված է անվիճելի արդյունքներով, արդյունքների շնորհիվ։ Եվ սրանով ես ինքը Փաշինյանը դեռևս իշխանապողության process-ի ժամանակ կուլմինացիոն այդ օրին հարցազրույց էր տալիս, եթե չեմ սխալվում, օտար երկրյա լրագրողներին, բայց կարող են նաև մեր հայերենական լրագրողներին լինի այդտեղ, որ եւ խոսում են, որ պետք է այս համարարությունը փոխվի, ինչպես նաև ինքը դեմ է խոսել այս համարարության տեսակին, քանի որ ինքը միշտ իր մոտ բացակայում են իզմերը, ինքը չի ասել, որ ինքը կողմ է նախագահական կամ պարլամենտական սիստեմին։ Եթե նկատեք, Փաշինյանը հստակություն չունի։ Նույն էլեկտրիկ Երևանի ժամանակ ինքը կենթանի պատներ։ Մի մաս օրինակ գտնվում էին այս կողմում, կամ անկամ այն կողմում, նա կենթանի պատներ, այսինքն ոչ այնտեղ, ոչ այստեղ։ Արևմտամետ թե ռուսամետ, բնականաբար պետք է հայ քաղաքական գործիչը իրապես լինի Հայաստանի կենտրոն, բայց արժեքային համակարգով նախապատվություններ կարող է ունենալ եւ դա բացատրել, բայց ինքը այդտեղ էլ չկա։ Նույնը խոսում էր հարցազրույցի հետ, այս ասում էր անվանեց կիսանախագահական համակարգ անպատասխանատու,
Երբ որ մենք դրա 95-ից եւ դա դրանից առաջ էլ մենք նախագահական երկիր ենք միշտ փաստաթուղթը պաշտոնապես ընդունվեց 95 թվականի հուլիսին, որ այդ համառության գործնեության ընթացքում կենթանության օրոք կիսանախագահականի եւ շատ հաջողություններ է պետությունը արձանագրել եւ իշխանությունը եղել է ուժեղ ու անզիջում եւ շատ ճգնաժամներին հաղթարարվել, ինչպես ես ասացի։ Դա նահանվանեց անպատասխանատու առանց որևէ լուրջ հիմնավորումներ եւ ասաց, որ կամ պիտի լինի նախագահական կամ պարլամենտական։ Այդտեղ էլ նախապատվությունը անձամբ իր կողմի չտալով որևէ մեկին։ Ուղղակի ասելով, որ այս համարադրությունը, որ ինքը բազմիցս քննադատել է որպես երրորդ նախագահի համար գրված կարված համարադրություն, այսօր ինքը պաշտպանում է, այսօր այդ կարվածը ինքը հակել է եւ ինքը շարունակում է դա։ Մենք ես իմ ասածը նա է, որ այս հանրաքվեն հասարակությանը ինտելեկտուալ բանավեճի չի բերում։ Մենք առիթ չունենք այստեղ խոսելու։ Կիսանախագահականն է լավը, նախագահականն է լավը, թե խորհրդարանականն է վատը։ Դա միգուցե քննարկվի, օրինակ, ընդհանուր համակարգային սահմանադրական բարեփոխումների հանձնաժողովի աշխատանքը։ Միգուցե, բայց արդեն դրա իմաստը չի, որովհետև սահմանադրական հանրաքվեից հետո մի հատ էլ քննարկել սահմանադրության փոփոխության հարցը, դա քաղաքական օրակարգից դուրս է։ Երբ որ այս համառությունը կբերի կարող է բերել ճգնաժամի համառակը, այլ երբ կլինի մենք չգիտենք կամ կլինի թե չէ։ Միգուցե այդ ժամանակ հանրության line խմբի շրջանակները, խմբերը մասնագետներից բացի սկսեն սա քննարկել։ Բայց ես իմ ասածը նա է, որ այս համառությունը ստանում ենք մենք տեխնիկական արդյունք, հրճակվում է թե պիտի լինի դատա իրավական բարեփոխումներ, իսկ դրա մասին խոսվում էր 18 թվականից սկսած, եւ այդ process-ը մենք չենք տեսնում vetting-ը անցումային արդարադատությունը, որը հնարավորություն ունեին անելու։ Եվ այս համարգան թնջուկի շուրջ հավաքվում է ամբողջ հասարակությունը, որտեղ ինտելեկտուալ զարգացման առաջընթացի մասին բանավեճ չկա։ Դե յուրը ինքը չի տալիս այդ հիմքը, այդ հողը չկա պարատ այդ բանավեճի համար։ Սրա մասին է խոսքը, դրա համար այս համարգան հանրակրվեն ինձ համար անիմաստության բազմաթիվ տարեր ունի իր մեջ։ Եվ խոսքը չի գնում համակարգի, որտեղ գիտեք, ոնց հեղափոխությունը։ Պարոն Վարդանյան, իրենք պնդում ունեն, որ սահմանադրական դատարանը ներկայացումով, քանի որ իրենց գնահատմամբ քաղաքական կողմ է հանդիսանում ընդդիմադիր, խոչընդոտում է այն բարեփոխումներին կամ հնարավոր է խոչընդոտի այն ռեֆորմներին, որոնք իրենք բերել են կամ առաջիկայում բերելու են։ Դուք չեք կիսում այդ տեսակետը։ Կոնկրետ քրեական գործերով պայմանավորված շատ դեպքերում նաև։ Եկեք այսպես քրոնոլոգիապես հետ գնանք, ինչ որ շափով կիսում եմ, ինչ որ շափով չէ, եւ տեսնենք, որ Հրայր Թովմասյանի հետ կապված որևէ խնդիր չկա, մինչեւ որ համահադրական դատարանը իր վերաբերմունքը ցույց տվեց Ռոբերտ Քոչարյանի գործի հետ կապված։ Բնականաբար, բնական է Փաշինյանի եւ իշխանության ռեակցիան, եւ ես հետը խնդիր չեմ տեսնում իշխանությանը մեղադրելու մեջ։ Բայց որպեսզի թիրախավորենք համահադրական դատարանը որպես խոչընդոտ, դրա համար ես բավարար հիմքեր ու հիմնավորումներ իրենց կողմից չեմ տեսնում։ Օրինակ այն, որ համահադրական դատարանը վերջերս հակասահմանադրական է ճանաչել բարձագույն դատական խորհրդի այն իրավունքը, որով իրենք հնարավորություն են ունենում դատավորներին իրենց լիազորություններից զրկելու ինչ-ինչ պատճառներով, եթե այդ իրավունքը վերցվում է բարձագույն դատական խորհրդից, հակասահմանադրական է ճանաչում, հետագայում եթե այս կամ այն դատավորի հետ խնդիր առաջանա, այդ լիազորություն չունի բարձագույն դատական խորհուրդը, սա խոչընդոտում է, թե չի խոչընդոտում դատաիրավական համակարգի բարեփոխումներին։ Մասնագիտական եւ քննարկելիք հարց եք տալիս, այսպես ասեմ, մենք չէ, ասում եք փաստ չկա, բայց իրենք որպես փաստ նաև սա են ներկայացնում։ Տեսեք, բարձագույն դատական խորհուրդը ի վերջո հենց ամենասկզբից չի եղել, չէ՞։ Ինքը ստեղծվել է X պահից, ես տարեթևը չգիտեմ, բայց դե դա կապ չունի, ամեն դեպքում այս կառույցն է, չէ՞, որ պետք է վեթինգը իրականացնի։ Հասկացա։ Եթե ինքը զրկվում է լիազորությունների դադարեցման իրավունքից, նշանակում է, որ ինչ որ մի կետում, ինչ որ մի դատավորի չեն կարող աշխատանքից ազատել, եթե հաստատվի դատական ակտով եւ դատարանով ուժի մեջ մտած ոչն, որ նա անօրինականություն է թույլ տվել։ Միգուցե, միգուցե, մեխանիզմներից մեկը դա է, ստեղծված մեխանիզմներից մեկը դա է, բայց դա եղել է կա հիմա եւ դրանից առաջ չի եղել, բայց process-ը ինքը դատավարը դատական համակարգի հետ կապված եղել է, իսկն ինչպես դատավորների պատասխանության ենթարկել կամ դատավարական իրավունքին զրկել եւ այլն եւ այլն։
Այդ ամեն ինչը եղել է։ Հարցը նրա մեջ է, որ իհարկե բացատրություններ եւ հիմնավորումներ կան, ինձ համար դրանք անբավարար չեն։ Միգուցե եւ 650,000 կամ 500,000 կամ 1,000,000-ի համար լինեն բավարար, խնդիրը դա չի։ Ես հարցին նայում եմ ավելի կոնցեպտուալ, ավելի համակարգային, ավելի գլոբալ եւ տեսնում եմ, որ դրա արդյունքում ես քաղաքացիս չեմ ստանում առաջընթաց։ Եվ տեխնիկական հարցերի համար գտնում եմ գնալ համապետական ընտրությունների, ոչ ճիշտ, սխալ եմ համարում դա։ Արդար դատարաններ ունենալ արդյունք չէ։ Արդար դատարանները գալիս է քաղաքական կամքից։ Ունեն այդ կամքը, ինչպես ասում են։ Այո, բայց կամքը իրենք ասում են ունեն, բայց արդյունքը չունեն։ Ինչպես նաև իրենք են սա ասում։ Որովհետև դատական համակարգում ստեղծված է մի հեղ-հեղուկ իրավիճակ, եւ ինքը դատական համակարգը, եթե իրենք նշում են, եւ դա նաեւ փաստ է, որ նախկինում նույն դատական համակարգը եղել է հանրության կողմից ամենաանվստահելի մարմինը, համարվել է կոռումպացված համակարգ եւ այլն կաշառակերություն եւ այս բանը, դա առաջին հերթին նշանակում է, որ պետք է դատավորների կազմը փոխվի, որովհետև եթե մենք ասում ենք, որ այս դատավորը կաշառակեր է եղել, հիմա ինքը, դուք ինչ համարից ուզում եք փոխեք, այլ տրամաբանության մեջ չի աշխատելու։ Վեթինգի ինստիտուտը կամ բարեվարքության ինստիտուտը, եթե ներդրվի, նման հարցերը կլուծվեն, չէ՞ կարծում։ Կլուծվեն միգուցե։ Միգուցե եւ չլուծվեն, որովհետեւ մենք չգիտենք վեթինգը կարող է աշխատել, թե չէ, որովհետեւ մենք տեսնում ենք, որ իշխանությունը, որը եկել է ընդդիմադիր ալիքի վրա, ու ինքը մինչև այս իշխանապողություն անել է, համենայնպես Նիկոլ Փաշինյանը 98 թվականից շատ ակտիվ գործունեության մեջ էր, շատ ուժեղ լրագրող էր ինքը, հետո բավականին հաջողված ընդդիմադիր, պատգամավոր էր, եւ այն թեզերը, որը ինքը հրճակում էր, այն կարծիքները, որ ինքը ասում էր այդ տարիների իշխանությունների մասին, համակարգային, անհատական, խմբային եւ այլն, շատ բաներ համապատասխանում էին իրականությանը, եւ դա եղավ այն պաշարը, որ ինքը հավաքեց տարիներով այդ կապիտալը, որը բերեց իրան իշխանության։ Հիմա այստեղ որոշակի հակասություններ կա արդեն։ Նույն մենք չենք տեսնում, որ իրենց կողմից հրճակված այդ հանցավոր նախկին իշխանության նկատմամբ կա համակարգային պայքար։ Չկա։ Չկա։ Քրական գործեր են դրա մասին։ Ես կոռուպցիայի գործով դատավճիռ դեռ որ չեմ տեսել այս երկու տարվա մեջ, որ լինի։ Ես հետևում եմ Ռոբերտ Քոչարյանի գործին եւ չեմ տեսնում այնտեղ 10 զոհերի հետ կապված հարուցված գործ։ Ես տեսնում եմ, որ անդադ քննարկում են, խափանում են, չոծը փոխենք, թե չփոխենք։ Դատավորին ինքնաբացառիկ հայտնենք, չէ՞, թե չհայտնենք։ Սա արդեն ուղղակի ծիծաղելի է։ Ցավոք սրտի ծիծաղելի է։ Որտեղ են Փաշինյանն ասում էր, որ մարտի 1-ի գործը բացահայտված է։ Ինչու 10 հոգու սպանության գործով քրեական գործ չի հարուցում։ Այն 10 հոգու, որ ինքը ասում է, դու իրենց հրճակենք ազգային հերոսներ, արցանը դնենք եւ այլն, 10 եղբայրների եւ այսպես, այսպես։ Ո՞ր է այդ գործը։ Ո՞ր են այն հսկայական չարաշահումների մասին գործերը, որոնց մասին հենց ինքը Փաշինյանը խոսել է հայկական ժամանակի միջոցով երկար տարիներ եւ արդեն քաղաքական ամբիոնները օգտագործելով, ուր են այդ մարդկանց պատասխանության ենթարկելու գործերը, ֆինանսական, տարբեր օրենքների խախտումների հետ կապված։ Այն օլիգարխիան, որը ըստ իրենց, եւ դա նաեւ շատ համապատասխանում է իրականության, եղել այդ բռնությունների, կեղծիքների, օրինախախտումների, հասարակության մեջ այդ փչացվածության, անբարոյականության, վատ երևույթների ներմուծողը եւ կիրառողը, այսօր օրենքի սահմաններում շարունակում է ապրել, վարգավաճել, հարստանալ եւ գործել։ Ու ոչ ոքի մոտ սեփականության այդպիսի կուտակման, արագ ձեռքբերման հարց չի բարձրանում։ Երբ որ Փաշինյանը խոսում է Մարուկյանի հետ եւ ասում է, այ մենք մեքենաներ չենք վառում, ի վերջո մենք գիտենք, չէ՞, ինքը ում էր մեղադրում իր մեքենա վառելու մեջ, եւ այդ շենքում, այդ լսարանում ում էր ուղված իր ասածը։ Եվ ես հարցնում, իսկ ո՞ր են դրա շարունակությունը, այսինքն իշխանությունը պետք է ունենա հստակ ծրագիր, ինքը ինչպիսի Հայաստան պետություն եւ հասարակությունը ուզում կերտել, որտեղ ովքեր տեղ ունեն եւ ովքեր տեղ չունեն։ Այսինքն մարդիկ այսօր, ովքեր նախկինում մեղադրվել են շատ արատավոր երևույթների իրականաստեղծման եւ իրականացման մեջ, այսօր շատ հանգիստ, անխափան ապրում եւ վարգավաճում են։ Գործոն չեն, ազդեցություն չունեն,
բայց որևէ նաև դժվարության, վտանգի, այսպես ասած, սահմանափակումների մեջ չեն գտնվում։ Նրանք կան։ Թերևս դա գուցե այն պատճառով է, որ իշխանությունը փորձում է ամեն ինչ օրենքով անել, օրենքի սահմաններում անել, չէ՞ որ իրենք ասում էին վենդետա չի լինելու։ Օրենքի մասին չի այստեղ խոսքը, այստեղ իշխանության օրակարգի եւ ծրագրի համակարգային պետական ինչպիսի պետություն ունենալու բացակայության մասին է խոսքը։ Օրենքը խոչընդոտ չի իմ ասածների։ Դա չի նշանակում, որ նույն Վրաստանում ես այսպես ասեմ, դա երբ որ Սահակաշվիլին եկավ իշխանության 3000 մարդու ու ավել արգելված էր երկրից դուրս գալը օրենքի սահմաններով։ Այնտեղ շատ արագ ամիսների ընթացքում բանտերին տեղ չկար արդեն, որոնք լցված էին նախկին Շևարնաձեի իշխանության օրոք պաշտոնավարած եւ ազդեցություն ունեցող Պաշինյանն էլ այդպես անար։ Իհարկե պետք է այդպես անար։ Եվ Սահակաշվիլին որևէ օրենք այդտեղ չխախտեց, հակառակը միջազգային հանրությունը ճանաչեց Վրաստանը որպես այս ռեգիոնի դեմոկրատական քաղաք։ Ու շատ երկար այդ համբավը այդ պետությունը բայց դինել վենդետա։ Վենդետա չի, վենդետան իմ ընկալումը դա նշանակում է որ մարդիկ ովքեր ունեցել են կյանքի տարբեր փուլերում իրար հետ խնդիրներ, անձնական հարց են լուծում։ Բայց եթե իշխանությունն այն էլ հեղափոխական իշխանությունը, որը եկել է իշխանության հայտարարելով գործող իշխանության որպես հանցավոր ռեժիմ, թալանչիական ռեժիմ, օրենքի սահմաններում ինքը կատարում է տոտալ արշավ այդ արդեն նախկին ռեժիմի դեմ, դրա վենդետան ո՞րն է։ Չկա այդտեղ վենդետա։ Եվ հասարակությունը, հանրությունը դա է սպասում։ Ի վերջո, մենք բոլորս տեսնում ենք, որ մարդիկ այդ լոմբարդային տրամաբանությունից արդեն հոգնել են, գրավի դիմաց բաց թողեցին։ Ասում են, որ սա է, բայց հետևանք չի ունենում դա։ Պարկացնենք ասֆալտին, հետևանք չի ունենում դա։ Կամ ասենք, ում էլ որ պարկացնում են 40 րոպե 1 ժամ հետո բաց են թողում, եւ նրանք շարունակում են նույնը կրկնել, ասել ավելի կատաղի, այսպես ավելի մոլուցքով, ավելի ոգևորված։ Սրան հասարակությունը սրանից ի՞նչ է շահում։ Եթե մեզ ասում են, որ այս մարդիկ հակապետական են, հակահասարակական են, հակամարդկային են, հակահայ են նույնիսկ, նշանում է այդ հարցը պետք է լուծել։ Եվ պետությունը, իշխանությունը նրա համար է, որ այդ ելքերը կտնի։ Դա ոնց որ նման են նրան, երբ որ մենք մեղադրում էինք քաղաքապետ Հայկ Մարությանին, որը չէր կարողանում աղբի հարցը լուծել, հետո լուծեց։ Եվ երբ որ իրենք բացատրում են, որ սանիտեկն է մեղավոր, սա չկա, նա չկա, մենք ասում ենք, որ մենք, հա, Երևանը բնակներս, հարկատուններս, չէին մեզ չի հետաքրքրում։ Ինչն է խնդիրը։ Մեզ հետ մենք ունենք պահանջ, մենք ընտրել ենք եւ պահանջում ենք։ Դուք լուծեք ճիշտ ժամանակին, թե ինչն է խոչընդոտում, դուք ընտրվել եք նրա համար, որ այդ հարցերը լուծեք, ոչ թե մեզ տեղակ պահեք։ Նույնը վերաբերում է իշխանությանը գլոբալ առումով։ Երբ որ Տեր-Պետրոսյանն ասում էր, որ պետք է աղբյան ախորները մաքրել, հենց սա նկատի ուներ դա 2007-8-9-10 թվականներին։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ես էլ եմ շնորհակալ։ Զրուցակիցս պատմաբան հրապարակախոս Ռուբեն Վարդանյանն էր, կհանդիպենք։